Համացանցում տարածվում է 1993 թվականին Հայաստանի և Արցախի միջև ստորագրված գաղտնի պայմանագիրը։ Տեսանյութում պայմանագրի ժամանակ ելույթ է ունենում Հայաստանի Հանրապետության առաջին նախագահ Լևոն Տեր-Պետրոսյանը։ Ըստ տեսանյութի գաղտնի պայմանագրով Արցախը համաձայնում է ԵԱՀԿ Մինսկի խմբի խաղաղարար նախաձեռնությանը, պարտավորվում է ճշգրտորեն կատարել խաղաղարար ծրագրի իրեն վերաբերող բոլոր պահանջները և պատժել այն խախտողներին։ Պարտավորվում է ճշգրտորեն կատարել խաղաղարար ծրագրի իրեն վերաբերող բոլոր պահանջները։ Պայմանագրով Հայաստանը պարտավորվում է ստանձնել խաղաղարար ծրագրի կատարման և Լեռնային Ղարաբաղի բնակչության անվտանգության երաշխավորի դեր, ընդհուպ գործի դնելով իր բոլոր ռազմական հնարավորությունները։ Հայաստանի Հանրապետությունը պարտավորվում է ստանձնել խաղաղարար ծրագրի կատարման և Լեռնային Ղարաբաղի բնակչության անվտանգության երաշխավորի դեր։ Հայաստանը պարտավորվում է նաև հետագա բանակցություններում բացառել Լաչինի շրջանն Ադրբեջանին զիջելու հնարավորությունը, ինչպես նաև Լեռնային Ղարաբաղի զինված ուժերի ապառազմականացումն ու զինաթափումը։ Հայաստանի Հանրապետությունը պարտավորվում է նաև հետևողականորեն պայքարել Լեռնային Ղարաբաղի մասնակցության ընդունելի իրավական կարգավիճակ ձեռք բերելու համար։ Լեռնային Ղարաբաղի բնակչության ֆիզիկական գոյության կամ բռնի տեղահանության վտանգի դեպքում գործի դնել իր բոլոր, այդ թվում անմիջական ռազմական միջամտության հնարավորությունները։ Պայմանագիրը ստորագրող կողմերն են Լեռնային Ղարաբաղի Հանրապետության Գերագույն խորհրդի նախագահի պաշտոնակատար Գեորգի Պետրոսյանը, Լեռնային Ղարաբաղի Հանրապետության Պաշտպանության պետական կոմիտեի նախագահ Ռոբերտ Քոչարյանը և Հայաստանի Հանրապետության նախագահ Լևոն Տեր-Պետրոսյանը։ Վերջինս նաև առաջարկում է որպես պատանդ 10 օր մնալ Ստեփանակերտում։ Պատրաստ եմ մնալու Ղարաբաղում Ստեփանակերտում 10 օր, որպես պատանդ։ 1994 թվականին ԵԱՀԿ Բուդապեշտի գագաթնաժողովում Լեռնային Ղարաբաղը միջազգայինորեն պաշտոնապես ամրագրվում է որպես հակամարտության իրավահավասար կողմ, իսկ 1997 թվականին ԵԱՀԿ Մինսկի խմբի անունից հակամարտության 3 կողմերին Հայաստան, Արցախ, Ադրբեջան պաշտոնապես ներկայացված փուլային տարբերակով Լաչինի շրջանը մնում էր Լեռնային Ղարաբաղի Հանրապետության վերահսկողության տակ։ Սա կարգավորման միակ տարբերակն է, որը պաշտոնապես ընդունել է Ադրբեջանը, նաև Հայաստանը, իսկ Արցախը հրաժարվել է ստորագրել այն։ 1997 թվականին Հայաստանն արդեն կատարել էր գաղտնի պայմանագրով ստանձնած բոլոր պարտավորությունները։ Նույն 1997 թվականին Արցախը հրաժարվեց ստորագրել կարգավորման վերոնշյալ տարբերակը։ Ճգնաժամը հանգեցրեց Հայաստանի Հանրապետության նախագահի հրաժարականին, փոխվեց կարգավորման հայկական փիլիսոփայությունը, ինչի արդյունքում նախ Արցախը կորցրեց հակամարտության իրավահավասար կողմի միջազգայինորեն ճանաչված կարգավիճակը, այնուհետև խնդիրը սկսեց ընկալվել որպես տարածքային վեճ Հայաստանի և Ադրբեջանի միջև, փոխվեց ուժային բալանսը, և մենք աստիճանաբար ի վերջո կորցրեցինք գրեթե ամեն ինչ։ Ալիևը չի ցանկանում, որ ռուսները հեռանան Հայաստանից, քանի որ եթե Հայաստանն անցնի արևմուտքին, Ալիևը կպարտվի ամեն ինչ։ Այս արտահայտության հեղինակը որևէ արևմտամետ գործիչ չէ, այլ հայամետ փորձագետ, հայ մամուլի հաճախակի հյուր Ստանիսլավ Տարասովը, որը մասնակցում է Հայաստանի ուղղությամբ Կրեմլի քաղաքականության մշակումներին և խորհուրդներ է տալիս թուրքերին, օրինակ փողով հեղեղել Հայաստանը։ Առիթը Եվրախորհրդի նախագահ Շարլ Միշելի այցն էր Երևան, որտեղ նա ներկայացրեց Եվրամիության ֆինանսական աջակցության խոշոր փաթեթը, ինչպես նաև Ֆրանսիայի նախագահի սպասվող այցը Հայաստան։ Ռուսական և Բաքվի ԶԼՄ-ներում անանուն աղբյուրին հղումով իսկական հիստերիա բարձրացվեց, որի հիմնական թեզն այն էր, թե Արևմուտքը Հայաստանը դարձնում է իր ֆորպոստը տարածաշրջանից Ռուսաստանին վերջնականապես դուրս մղելու համար, այդ թվում Արցախի կարգավիճակի որոշման և բազմազգ ուժերի տեղակայման հեռանկարով։ Հիշվում է հայ ժողովրդին իր բառերով այնուամենայնիվ առնչվող ռուսաստանցի գործիչ Սերգեյ Կուրղինյանի հայտնի հայտարարությունը,
ըստ որի Արցախում հայերի հաղթանակի դեպքում կկորցնեինք Կովկասը, այնուհետև ողջ Ռուսաստանը։ Տարասովի եւ Կուրղինյանի այս կարելի է ասել հիմնարար հայտարարությունները լիարժեք բնութագրում են Ռուսաստանի քաղաքականության եւ Հայաստան-Ռուսաստան հարաբերությունների թուրքերի դերակատարության խորքային խնդիրները։ Ընդ որում դրանք ընթացիկ իրավիճակից բխող եզրահանգումներ չեն, այլ 200-ամյա իրողությունից, որն իր հերթին բխում է հազարամյա քաղաքակրթական խնդիրներից։ Հայաստանի դեմ 2020 թվականի ռուս-թուրքական ցեղասպան արշավի վերաբերյալ ընթացիկ խոստովանություններն արդեն արել են Ռուսաստանի առաջին դեմքերը, ռուսական մեդիա փորձագիտական ողջ սպեկտրը։ Սակայն առավել կարևոր է հիմնարար խնդիրների ընկալումը հայ հանրության շրջանում, որը թեև ուշացած այնուամենայնիվ հնարավորություն է մշակելու ազգային քաղաքական հայեցակարգեր, պարտադրված առասպելաբանությունից եւ քաղաքականության օբյեկտի իրավիճակից դուրս գալու համար։ Հայաստանի բաժանման եւ հայերի հայրենազրկման 1921 թվականի ռուս-թուրքական ակտը կնքվեց այն բանից հետո, երբ Հայաստանն արդեն կորցրել էր իր ինքնիշխանությունը եւ խորհրդայնացվել էր։ Ռուս-թուրքական պայմանագրերով վերացվեց Վիլսոնյան Հայաստանը, որը մահացու սպառնալիք էր դիտարկվում Ռուսաստանի եւ Թուրքիայի համար։ 2014 թվականից սկիզբ առած ռուսական նոր քաղաքականությունը հնարավոր դարձավ այն բանից հետո, երբ Հայաստանը բռնակցվեց ԵՏՄ-ին, արտաքին քաղաքականությունը ենթարկվեց ռուսական ԱԳՆ-ին, իսկ հայկական բանակը շղթայվեց հայ-ռուսական համատեղ ՀՕՊ, համատեղ զորախմբի եւ Հայաստանի ինքնիշխանությունը սահմանափակող այլ պայմանագրերով։ 2016-ի ապրիլի արշավը փորձարկումն էր նոր քաղաքականությունն ու Լավրովի պլանն ամբողջացնելու նպատակով, որը ներկայում կիրառվում է Հայաստանի դեմ։ Կարելի է բերել նաև հակառակ օրինակները։ 1918-ին եւ 1991 թվականներին Ռուսաստանի փլուզումները, Հայաստանի պետականության ստեղծմամբ եւ հայկական տարածքների վերամիավորմամբ։ Հայաստանի քաղաքական դասն ու մեդիան գերակշիռ մեծամասնությամբ սպասարկում են այս քաղաքականությունը, քաղաքական պրիմիտիվիզմի թե ազդեցության գործակալներ լինելու պատճառով էական չէ։ Ռուսաստանի քաղաքականության բացահայտումները սակայն նրանց դրել են շատ կոնկրետ իրավիճակում եւ դրանից հնարավոր չէ խուսափել։ Ռուսաստանը փորձում է ավարտին հասցնել Հայաստանի ոչնչացման 200-ամյա իր քաղաքականությունը։ Իրավիճակը բարդ է, բայց ոչ անհուսալի, ինչպես նաև հստակ են խնդիրները։ Ով է Հայաստանում ընդունակ մշակել ազգային օրակարգը, առաջիկա խոշոր ցնցումներից շահած դուրս գալու համար։